Սոլեդարի եւ Բախմուտի համար մղվող պայքարը ամենաարյունալին է ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից ի վեր։ Ռազմավարական կարևորության քաղաքները գրեթե հողին են հավասարված։ Սոլեդարի ճակատագիրը դեռ պարզ չէ։ Ռուսական Վագներ մասնավոր ռազմական կազմակերպության հաղորդմամբ ռուսական կողմը վերահսկում է քաղաքը, սակայն միևնույն ժամանակ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը խոսում է շարունակվող մարտերի մասին։ Սոլեդարը վերահսկողության տակ վերցնելը կհեշտացնի ռուսական գրոհը Բախմուտի վրա, որն ամբողջ Դոնբասը գրավելու մարտավարական ուղին է։ Այստեղից կան ճանապարհներ եւ երկաթուղիներ դեպի խոշոր քաղաքներ՝ Կրամատորսկ եւ Սլավյանսկ, Գորլովկա, Լուգանսկ, Լիսիչանսկ եւ Սևերոդոնեցկ։ Մեր միակ խնդիրը ողջ մնալն է։ Օրվա ընթացքում էլ գոնե ուտելիք պատրաստելը։ Փառք Աստծուն, Բախմուտը դիմադրում է, Բախմուտն ամրոց է։ Թեև դժվար է որոշել, թե ով է հաղթում այդ տարածքում, սակայն վերլուծաբանների խոսքով կասկած չկա, որ երկու կողմերն էլ ծանր կորուստներ են կրում։ Վերջին օրերին Սոլեդարի եւ Բախմուտի համար մղվող կատաղի մարտերը ցույց են տալիս, թե որքան կարևոր է Ռուսաստանի դեմ պատերազմում Ուկրաինայի ռազմական աջակցության ամրապնդումը։ Սա եւս մեկ անգամ փաստում է ուկրաինական զինուժի խիզախությունը, որը պայքարում է հայրենիքը պաշտպանելու համար։ Ստոլտենբերգը ողջունել է Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Գերմանիայի վերջին հայտարարությունները, որ շուտով Ուկրաինային կհանձնեն մարտական մեքենաներ ու թեթև տանկեր, նաեւ ՆԱՏՕ-ի բոլոր դաշնակիցների եւ Եվրամիության անդամ երկրների աննախադեպ աջակցությունը։ Ուկրաինային պաշտպանական աջակցություն են տրամադրելու նաև Լիտվան ու Լեհաստանը, հավաստիացրել են երկու երկրների նախագահները, որոնք Լվովում հանդիպել են ուկրաինացի գործընկեր Վոլոդիմիր Զելենսկու հետ։ Անջեյ Դուդայի խոսքով Կիև կուղարկվեն գերմանական արտադրության Լեոպարդ տանկեր, իսկ Գիտանես Նաուսեդան հայտնել է հոբ համակարգեր եւ դրան զինամթերքը տրամադրելու մասին։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևի մեկնաբանմամբ արդիականացված Տ-72 տանկերը կամ Լեոպարդները շուտով ժանգոտած մետաղաջարդ Արթոնի են վերածվելու։ Երեք խղճուկներ Վարշավայից, Վիլնյուսից եւ Կիևից, որոնք տարապում են կայսերական նկարտումներից եւ իրենց քայքայված պատությունից եկած ֆանտոմային ցավերից հավաքվել են Լվովում եւ աղոթում են, ինչպես պարզվեց, տանկերի համար։ Այդ սպառազինությունը չի փրկի մասնատվող արհեստական երկրին։ Իսկ Լվովում, որ կրկին Լեմբերգ անունն է կրելու, նրանք հանդիպել են, որպեսզի Ուկրաինայի արևմտյան շրջանները հարմարեցնեն նոր կամ հին տերերին։ Թեհրանը Մոսկվային եւ Կիևին երկխոսության կոչ է անում եւ պատրաստ է միջնորդական օգնություն ցուցաբերել։ Այս ճգնաժամից դուրս գալու ելքը դիվանագիտության վրա կենտրոնանալն է։ Մենք բազմից հայտարարել ենք մեր երկրի պատրաստակամության մասին աջակցելու միջնորդությանը հանուն խաղաղության եւ անվտանգության։ Ուկրաինական ճգնաժամի արմատը ՆԱՏՕ-ի եւ արևմտյան երկրների սադրիչ գործողությունների մեջ է։ Թուրքիայի նախագահն էլ հայտարարել է, որ Անկարան աջակցում է վիրավորների համար մարդասիրական միջանցքի բացմանը եւ պատրաստ է հոգալ նրանց բուժումը։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։